Ինձ համար որպես հայ երիտասարդի մեծ պատիվ է այսօր գտնվել այս բեմում ձեր առաջ։ Երբ որ մի քանի օր առաջ սրբազան հայրը ինձ առաջարկեց այսօր այստեղ ձեր առջև խոսք ասել, ես ինքս ինձ հարցրեցի. Իսկ ինչ պիտի ասի սովորական Բերձորցի պարս թուրքագետը, որի ամբողջ գործը Թուրքիան ու Ադրբեջանը ուսումնասիրելն է։ Հետո հիշեցի մի քանի օր առաջ փողոցում ինձ հանդիպած Տիկին Անահիտին, մտահոգ հայկին, որը մոտեցավ ինձ եւ ասեց պարս մի հարց. Վարուժան ջան, գրեթե ամեն օր քեզ կարդում եմ, լսում եմ քո հարցազրույցները։ Ինչ որ ասում ես, ճիշտ ես ասում, բայց մի հարց. Մենք ունենք հնարավորություն Թուրքիային եւ Ադրբեջանին դիմադրելու։ Ունենք այդքան ուժ, որ այդ երկու մեծ պետությունների դիմաց կանգնենք։ Տիկին Անահիտի հարցը ինձ հաճախ են տալիս Երևանի փողոցներում։ Կապ չունի այդ մարդիկ մենեջեր են թե IT-շնիկ, տնտեսագետ են թե հասարակ բանվոր, Սյունիքից են թե Շիրակից։ Եվ ես որոշեցի, որ այսօր ձեր առաջ մի անգամ ու վերջնական պատասխանելու եմ որպես մասնագետ այդ հարցին եւ տալու եմ մի գաղտնիք ձեզ բոլորիդ, բացահայտելու եմ մի գաղտնիք, որը հմտորեն մեզնից փորձում են թաքցնել։ Ուրեմն, մի ամիս է, երբ որ մեզանից յուրաքանչյուրը ամեն առավոտ ու երեկո անում է մի պարզ գործողություն։ Բացում է հեռախոսը, միացնում է հեռուստացույցը, նայում է լուրերին, ակնկալելով փոփոխությունների մասին նորություն։ Ճիշտ եմ ասում։ Այո, մենք ամեն օր գրեթե բոլորս նույն բանն ենք անում, արդեն մի քանի տարի է, եւ հատկապես վերջին 1 ամիսը։ Հետաքրքիր է, որ 1 ամիս է նույն բանը անում են մեր հարևան երկու երկրում՝ Թուրքիայում եւ Ադրբեջանում։ Բայց ի տարբերություն մեր նայածի, իրենք նայում են, որ փոփոխություն հանկարծ եղած չլինի, Հայաստանում փոփոխություն տեղի ունեցած չլինի։ Թուրքիայում եւ Ադրբեջանում ուշի ուշով, ուշադիր հետևում են, թե ինչ ենք անում մենք, իսկ ավելի կոնկրետ հենց դուք։ Հետևում են ձեր պայքարին։ Ու այդ հետևելու մեջ կա մի կարևոր բան։ Իրենք ոչ թե ուղակի հետևում են, այլ հետևում են անհանգստությամբ, տեսնելով, որ հայերը նորից պայքարի են դուրս եկել։ Ուտեղ առաջանում է տարօրինակ իրավիճակ, որովհետև երբ որ իրենք գնում են բանակցելու Հայաստանը ներկայացնողների հետ, նստում են իրենց հետ մեկ սեղան, դուրս են գալիս այդ բանակցություններից, իրենց մոտ ոչ մի անհանգստություն չկա, ընդհակառակը ուրախություն է, շնորհավորանքներ են եւ վստահություն է, որ իրենք նվաճել են հերթական հաղթանակը։ Բա հարցը առաջանում, ինչու են անհանգստանում, երբ որ տասնյակ եւ 100 հազարավոր հայ մարդիկ դուրս են գալիս հրապարակ ոնց որ հիմա։ Այդ հարցի պատասխանը հասկանալու համար պետք է նայել հետեւյալին։ Հերիք չի անհանգստանում են, հերիք չի, որ առանձին հարցազրույցներ են անում, հերիք չի, որ առանձին մեղադրում են այստեղ հավաքված բոլոր հայերին, այլ նույնիսկ հրավիրում են անվտանգության խորհրդինից, ոնց որ մի քանի օր առաջ Թուրքիայում։ Գիտեք ինչու՞։ Որովհետև անհանգստացած են ձեր բոլորի սկսած պայքարից։ Անդադար այս մեկ ամսվա ընթացքում բոլոր մակարդակներում կրկնում են մեկ միտք։ Իրենց շահերի տեսանկյունից Հայաստանում իշխանապողությունը ձեռնտու չի եւ չի կարող լինել։ Թուրքիա եւ Ադրբեջանի շահերից ելնելով այստեղ իշխանապողությունը իրենց համար ձեռնտու չէ։ Ուրեմն մենք ինչ բան ենք անում։ Ճիշտ բան ենք անում։ Այս անհանգստությանը զուգահեռ իմիջիալոս դուք ինքներդ դա կարող եք հեշտությամբ ստուգել, որևէ բառ չեմ չափազանցացնում,
Այս անհանգստությանը զուգահեռ մեր թշնամական այդ երկու երկրից հնչում է նույն միտքը. Հայեր, արեք այն, ինչ որ մենք ձեզնից պահանջում ենք, կատարեք մեր բոլոր պահանջները, ու այդ ժամանակ գուցե կկարողանաք ապրել խաղաղ ու անվտանգ։ Ավելոր չէ եւս մեկ անգամ հիշեցնել, որ Թուրքիա եւ Ադրբեջանի պատկերացմամբ խաղաղ ու անվտանգ համերաշխ գոյությունը ոչ թե եվրոպական երկու պետությունների առանց սահման գոյությունն է, այլ առանց Հայաստան գոյությունն այս տարածաշրջանում։ Թուրքիայում եւ Ադրբեջանում հետապնդում են նպատակ այնքան թուլացնել հայկական պետությունը, որ այն դառնա լիարժեք Թուրքիայից կախյալ պետություն։ Մենք համաձայն ենք նման իրավիճակի հետ։ Մենք համաձայն ենք նման իրավիճակի հետ։ Չեմ լսում, մենք համաձայն ենք նման իրավիճակի հետ։ Այ հենց այդ պատճառով, որ մենք բոլորս այստեղ կանգնած համաձայն չենք, որ լինենք Թուրքիայից կախյալ պետություն, այ հենց այդ պատճառով ձեր պայքարից իրենք բոլորը անհանգստանում են, թե Թուրքիայում եւ թե Ադրբեջանում։ Ուրեմն մենք ի՞նչ բան ենք անում։ Ճիշտ բան ենք անում։